Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ժամանակին մեր հայրենակիցը հայտներ իր ազգային հասարակական նվիրյալ գործունեությամբ և արժեքավոր աշխատություններով։ Հայորդիներ հաղորդաշարի այսօր վաղորդումը նվիրված է Վարազդատ Տերոյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի նոր պատմության բաժնի վարիչ պատմական գիտությունների դոկտոր Ռուբեն Սահակյանը և Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնի դասախոս Գեղամ Բադալյանը։ Բարի գալուստ, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Վարազդատ Տերոյանի կյանքի և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Վարազդատ Տերոյանը ծնվել է 1887 թվականին Վանի Այգեստան թաղամասում։ Նա հայ ազգային ազատագրական շարժման գործիչներ Վազգինի և Ժենյայի կրտսեր եղբայրն էր։ Նախնական կրթությունը ստացել է ծննդավայրում։ 1905 թվականին ընդունվել է Իջմիածնի Գևորգյան ճեմարանը, ուսանողական ցույցերին մասնակցելու պատճառով հեռացվել։ 1909-12 թվականներին սովորել է Սորբոնի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետում, ապա Գերմանիայում, Ավստրիայում և Իտալիայում։ 1914 թվականին դասավանդել է Վանի կեդրոնական վարժարանում։ Եղել է Աղասի Խանջյանի ուսուցիչը։ Մասնակցել է 1915 թվականի Վանի ինքնապաշտպանությանը։ 1916 թվականի մայիսին Պետրոգրադում մասնակցել է հայ փախստականներին օժանդակող կազմակերպությունների համագումարին։ 1918 թվականին դասավանդել Թիֆլիսի Գայանյան օրիորդաց դպրոցում։ Եղել տնորեն։ 1919 թվականի փետրվարին Երևանում ընտրվել է Արևմտահայերի երկրորդ համագումարի գործադիր կոմիտեի նախագահ։ 1919 թվականին Մերձավոր Արևելքի օգնության ամերիկյան կոմիտեում եղել է ուսումնական հաստատությունների, որբանոցների և հիվանդանոցների տնօրեն։ Վիճակագրական տեղեկությունները հավաքել Արևմտահայ գաղթականների և բնակավայրերի վերաբերյալ։ 1922 թվականին եղել է գաղթականների ամերիկյան կոմիտեի ուսումնական հաստատությունների վերատեսուչ։ 1930-31 թվականներին աշխատել է Գրապալատի միջազգային գրափոխանակման բաժնի վարիչ, կապ հաստատել Մխիթարյանների հետ, ապա եղել նոր ուղի ամսագրի քարտուղար։ 1931-33 թվականներին ձերբակալվել է, 1933 թվականին եղել է պետական հրատարակչությունում սրբագրիչ, 4 անգամ ձերբակալվել է, մահացել է 1938 թվականի փետրվարի 6-ին Նովոսիբիրսկի մարզի Օրլովո-Ռոզովսկյան համակենտրոնացման ճամբարում, արդարացվել է 1956 թվականի փետրվարի 15-ին։ Հեղինակ է գիտափիլիսոփայական և քաղաքական բազմաթիվ աշխատությունների։ Բնագրից թարգմանել է Կանտի, Դեկարտի, Սպինոզայի, Բերգսոնի աշխատությունները, Անատոլ Ֆրանսի «Կարմիր շուշանը» և Հանրի Բարբյուսի «Կրակը երկերը»։ Կազմել է հայերեն, գերմաներեն, ֆրանսերեն, փիլիսոփայական և գերմաներեն հայերեն բառարաններ։ Ծրագրել է հիմնադրել հայ փիլիսոփայական ընկերություն։ Պարոն Սահակյան, արդեն տասնամյակներ են անցել և ժամանակի հեռավորությունից ստիպված եմ փաստել, սակայն մինչ այդ ձեզ երկուսից շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտաք մասնակցելու այս հաղորդմանը, որի շնորհիվ Արարատ հեռուստաընկերության եթերից մեր հայրենակիցներին կփորձենք ներկայացնել ձեր օգնությամբ այնպիսի մի հիրավի վաստակաշատ մտավորականի, գիտնականի, մանկավարժի, հանրային գործչի, ինչպիսին Վարազդատ Տերոյանն է, որի անունը ցավոք այժմ տասնամյակներ անց մեր հայրենակիցներին, չեմ ուզում ասել ընդհանրապես ծանոթ չէ, սակայն քիչ է ծանոթ։ Ասեմ ձեզ հետևյալը, որ Վարազդատ Տերոյանի գործունեության հետ կապված ես պատահաբար եմ ուսումնասիրել նա գործունեությունը, որովհետև ինձ հետաքրքրում էր Արևմտյան Հայաստանը 1914-17 թվականներին, և երբ որ ես ուշադրություն դարձեցի Բաքվի մարդահասարակական ընկերության գործունեության, այնտեղ տեսա, որ Բաքվում, Նոր Գյուղում ուսուցիչ եղել Վարազդատ Տերոյանը, և շատ հետաքրքրել ով է այդ մարդը, որը մասնակցել է հայկական առաջի համագումարին 1916 թվականին, և սկսեցի իմ հետազոտությունը, և տեսա, որ մի շատ հետաքրքիր անձնավորություն է, որի ավագ եղբայրը եղել է Տիգրան Տերոյանը, հայդուկ, մեր անվանի հայդուկներից, այո, որի աննով անվանակոչվել է ամենահայոց կաթողիկոս Վազգեն Վեհապարը, քույրը Զարուհի Տերոյան, որը Սուլթան Աբդուլհամիդի հրամանագրով աքսորվել է Երուսաղեմ 1857 թվականին, և իր եղբայրը Վարազդատ Տերոյանը, որը եղել է շատ ուշիմ անձնավորություն, որ
Vani hasarakutyunը գումար է հայթայթում եւ երիտասարդին ուղարկում է սկզում Էջմիածնի Գևորգյան ճեմարան ուսանելու, բայց այնտեղ ինչ-որ խնդիրներ են լինում ազատագրական խնդիրներ հետ կապված, նրան դուրս են մղում եւ Vani հայությունն անուղեկան Սորբոնի համալսարան։ Մասնակցել է ինքը դաշնակցական է եղել 14 տարեկանից, կա Արամ Մանուկյանի հուշերում եւ իր ամբողջ գործնեությունը նարվել է հայ ժողովրդի ազատագրական պայքարին։ Հետարքի հետևյալն է. Սովորել է Սորբոնում, Փարիզի համալսարանում, Իտալիա, Ավստրիա, Գերմանիա, բայց հետո վերադարձել է հայրենիք եւ աշխատել է որպես ուսուցիչ։ Այսինքն ստացած համակողմանի գիտելիքները ծառայեցրել է իր հարազատ ժողովրդին, որը հիմա շատ ավսերունդի դաստիարակության օրինակ է, եթե վերցնեն շակերտների մեջ, այսինքն, բայց որը թող այսօր օրինակ լինի, օրինակ թող լինի, որ մարդը, որ ասենք Փարիզ, Վիեննա, Լոնդոն, չգիտեմ, այնտեղ Հռոմ, վերջում վերադարձել է Վան եւ աշխատել է որպես սովորական ուսուցիչ։ Մեր օրերում էլ այնտեղ սովորողները թող Փարիզներում չմնան, անպայման վերադառնա եւ իրենց գիտելիքները ծառայեն։ Սա խոսում է այդ մարդու հայրանվեր գործնական մասին։ Մասնակցել է Վանի Հերոսամարտին, վերադարձել է Արևելյան Հայաստան, որպես ուսուցիչ աշխատել է Բաքվի հայկական դպրոցներից մեկում, որից հետո դարձել է Թիֆլիսի Գայանյան դպրոցի տնօրեն, ապա վերադարձել է Հայաստան եւ իր բուրն գործնականությունը նա ծավալել է հայ գաղթականության հաշվառման փրկության գործի հետ կապված գաղթականության հարցերին առանձին կանդրադառնանք, պարոն Սահակյան, պարոն Վադալյան, Պաստորեն արդեն նշվեց, որ Վարազդ Դատարյանը գաղթականների դերություն անելու այդ կազմակերպչական աշխատանքներում շատ որոշակի ակտիվ մասնակցություն է ունեցել, թե կազմակերպչական առումով, թե նաև հոդվածներ գրելու առումով, եւ այդ տեսանկյունից նրա կերպարը ժամանակի հեռավորությունից հանդես է գալիս մեզ է ներկանում որպես ազգային շահերը ամեն ինչից վեր դասող, իսկապես իր ժողովրդի հարազատ, նվիրալ քաղաքացի, հայրենասեր անձնավորություն։ Հայրենանվեր, ես կասեի։ Գիտեք ինչ, պատահական չի, որովհետև Վարազդ Դատարյանը այնպիսի մի հայրենասեր ընտանիքում է մեծացել, որը պարոն Սահակյանը ներկայացրեց, որի եղբայրը Վազգենը նահատակվեց հայոց ազատամարտին, քույրը նույնպես նվիրյալ էր, ինքը եւս։ Սակայն այս ձեր հարցին ես կցանկանայի հետեւյալ դառնալ պատասխանը։ Շատ կարեւոր է այս հարցը, որովհետեւ հայ արևմտահայ գաղթականության հաշվառումը կարեւոր է ոչ միայն վիճակագրության, այլև հայրենիքը վերաբնակեցնելու առումով։ Դա գոնե մինչև 2021 թիվը հույս է եղել է մեր հայ հայրենանվեր գործնական հայացման։ Այո, գործնական։ Այս առումով շատ հետաքրքիր է, նրա ամբողջ հավաքած այդ նյութերը բացառիկ են, բացառիկ են։ Եվ ինչպես է նա հավաքել, շատ հետաքրքիր է։ Տարիներ առաջ 2005 թվականին, եթե չեմ սխալվում, նրա դուստրը Նունե Դերոյանը, նաև որովհետև Դերոյանը լինա կոչվել, սիրահարժար կերպով մեզ ցույց տվեց, մեզ տրամադրեց ավելի շուտ իր անձնական գիրքը, Դերոյանի իր հոր անձնական գիրքը, Ադոյի շատ նշանավոր Վանի Բիթլիսի վերձումի վիլայետները։ Սա, եթե չեմ սխալվում, նա իր մակագրությունից է դա երևում, 1919 թվականի մարտին է ձեռք բերել անձնական գրադարանի 282-րդ համարն էր գրում։ Եվ ինչն է հետաքրքիրը, իր բոլոր հավաքած վիճակագրական նյութերը, եւ ոչ այնտեղ միայն վիճակագրություն չկա, այնտեղ այս սոցիալ-տնտեսական իրավիճակն է, ինչպիսին է եղել դա, ասենք, գաղթից առաջ եւ գաղթից հետո։ Այո, շատ հետաքրքիր, սա շատ կարեւոր է, որը եղեռնի նաեւ այսպես նյութականացնում է, ինչ է եղել եղեռնը, ինչ մարդիկ ինչ են ունեցել, այդ ինչ են կուրցրել։ Այստեղ ուրեմն այդ գյուղի բանը, ըստ գավառների Տերոյանը գրանցել է իր հավաքած նյութերը, ասենք Ադոյի մոտ Բերկրու գավառին։ Այսինքն համապատասխան լրացումներ է տվել։ Այո, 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 որ Ադոն չի ասել կամ սխալները չգիտեն։ Մարդը չէր, միայնակ մարդը չէր կարող։ Ադոյի գործը իհարկե եզակի էր այն ժամանակ, բայց միակ մարդն է, նա մի մարդը չէր կարող այդպիսի հսկայական, ուրեմն ահռելի նյութը միանգամից ի ձեռքը ունենալ։ Ինստիտուտների աշխատանքը։ Այո, այդ Տերոյանի աշխատանքը մի կողմից, այո, նա հաստատում է բնակության նոր թվերը, որտեղ Ադոյի գիրքը 1912 թվականի գիրքը տպվել է 12-ին, բայց 1909 թվականին։ Այսինքն մի ջերերնյան շրջան։ Այո, ջերերնյան։ Հիմա Տերոյանը արդեն 1914 թվականի իրավիճակով է ներկայացնում, սակայն այստեղ կարևոր է Տերոյանի կողմից լրացումները, կարևոր են
Տերոյանը մեծ քանակով 155 գյուղ երկու վիլայետներում, Վանի Բիթլիսի եւ վիլայետներում, Էրզրում ավելի քիչ է, 14 թե 15 գյուղ։ Երևի չի ասի այդքան մարդ չկար բրկված, որ լրացներ, կլասներ։ Այո, ես կասեմ այդ մասին, Էրզրումից, որտեղ Էրզրումի հիմնական, Էրզրումի մասին խոսք կլնի, բայց հիմնական մեր այդ վիլայ երկու վիլայետները կամ նահանգները, Բիթլիսի եւ կամ Բաղեշի եւ Վանի, վիլայետները 155 միայն գյուղ է ավել լրացում, լրացը գյուղով ավելացրել է ադոյա ցուցակներից։ Եվ ի՞նչն է հետաքրքիրը, բազմաթիվ գյուղեր կան, տասնյակ գյուղեր կան, որոնք Տերոյանի, միայն Տերոյանի մոտ ենք հանդիպում։ Եթե Տերոյանի այդ գործը չլինի, մենք չենք իմանա, որտեղ հայ է եղել։ Այսինքն հայ բնակչության տեղաբաշխումը եւ բնակչության վերաբերյալ շատ կարեւոր է արմենիան Հայաստանի ուսումնասիրության։ Գեհամ, դեռ ի՞նչ անաշում, որտեղից այդ տեղեկությունը վերցրել։ Դա շատ կարեւոր է, շատ կարեւոր է։ Ես ցանկանայի այդ քանակով անում։ Տեսեք, այս նրա ուրեմն այդ տեղեկատուներն են։ Երևություն, ահ, Խաչո Մանուկյան, Հակոբ Քահանա Մինասյան, Վանի վիլայետի Կարճկան գավառի մասին։ Այսինքն նա նաև տեղեկատուների անուններն են նշում, աղբյուրն են նշում։ Երևան Փաչաջյան, Գևան Ռամիդյան եւ Հովհաննես Գուրբանյանի հավաստիություն է։ Բիթլիս քաղաքի մասին օրինակ 3 հոգի են։ Երևան Փաչաջյան, Գևան Ռամիդյան եւ Հովհաննես Գուրբանյան, Մուշեղ Սարգսիսյան, Սասնո Փսան գավառի մասին, Մարկար Եղիայան, Կարապետ Մալխասյան, այս մարդը հայտնի նաև Ադոյի գործից, Խնուսի վերաբերյալ։ Եւ Խնուսի վերաբերյալ մենք ունենք լրացի մի քանի տեղեկություն, որը մեզ հնարավորություն տալիս Խնուսի այդ հայաշ գավառի վերջնական կարելի ասել բանը հայերի տեղաբաշխումը եւ հայերի տեսակարգի մասին լրիվ ամբողջական պատկերացում կազմել մինչեւ եղերն է։ Շնորհակալություն, դեր իհարկե անպայման կանրադառնանք շնորհակալ։ Պարոն Սահակյան, այո, Տերոյանը նաեւ հեղինակ է բազմաթիվ գիտաֆիլիսոփայական կամ քաղաքական աշխատությունների եւ միաժամանակ բնագրից գերմաներեն, ֆրանսերենից կատարել է փիլիսոփայության հայտնի դասականների աշխատությունների թարգմանություններ, ինչպես նաև Անատոլ Ֆրանսի, Բարդյուսի եւ այլն կազմել է արժեքավոր բառարաններ ձեր սեղանին։ Նաև սեղանին դրված է Էմանուել Կանտի զուգանակության քննադատություն աշխատությունը, որի վրա նա հավանաբար աշխատել 1920-ական թվականներին։ Ուրեմն ավելացնենք, որ նա 4 անգամ ձերբակալվել է, բայց այդ ձերբակալությունների ընթացքում միշտ կարողացել է գիտական աշխատանքներով զբաղվել, չունենալով մշտական աշխատանք, դուս տրասում է, որ նա հիմնականում զբաղվում էր մասնավոր դասեր տալով, գերմաներեն, ֆրանսերեն եւ այլն, որով նա կարողացել էր ընտանիքի գոյությունը պահպանել։ Եվ այստեղ ինչն է կարևոր, որ անկախ 30-ական թվականի Ստալինյան այդ բռնակալության ժամանակաշրջանից, երբ որ ամեն անգամ նրա դուրը թակել են եւ ասել են հետեւիր մեզ, նա միշտ իր ժամանակը օգտագործել է Կանտի նման նշանավոր փիլիսոփայի աշխատությունը թարգմանելու համար։ Ինչու՞ նա նպատակահարմար էր գտնում, որ հայ ընթերցողը բնագրով, ու հայերեն թարգմանությամբ ծանոթանա այդ նշանավոր փիլիսոփայի աշխատության։ Նմանավանդ հիմա, որ գերմաներենի տիրապետությունը շատ թույլ է, շատ մեծ ասած շատ թույլ է, եւ հայերեն թարգմանությունները, ասի այդ Կանտը նաեւ անդրադարձել է հայերին, որոշակի հետ կսանդրադարձի։ Այստեղ խնդիրը հետեւյալ մեջ եմ ասում, որ ինքը ոչ միայն Կանտի թարգմանությունը, այլև հայերեն գերմաներեն, գերմաներեն ֆրանսերեն, Դեկարտի, Բերգսոնի, Դեզամանի ֆիլոսոփաների թարգմանել է, շատ է թարգմանել, եւ այստեղ ես ցանկանում եմ ցույց տալ ժողովրդին առանձին կանդրադառնալ, ցույց տվել, բայց գիտական եւ հրապարակախոսական աշխատությունները, ինչով է կարեւոր նրա գործունեությունը, նա միակ հայ փիլիսոփան էր, որ ապրել է սովետական այդ տարիներին եւ ներսից զգացել է այն սոցիոլոգիական փոփոխությունները, որտեղ ունեցել հասարակությունում։ Եթե դրսում ասենք ունեցել են այլ փիլիսոփաներ, որոնք դրսից տեղեկությունս ինքը ներսից դրսինը իրենց մաշկի վրա չեն զգացել։ Չեն զգաց, այս մարդը զգացել է մաշկի վրա եւ ամբողջությամբ մանրամասն ներկայացել այդ ամենը։ Պարոն Բադալյան, արդեն դուք նշեցիք, խնդրում եմ արդեն ներկայացնեք Էրզրումի նահանգի մասին, ասեցիք։ Էրզրումի նահանգի մասին։ Այս առելի իսկական վիճակագրական նյութը, որ հավաքել է Տերոյանը։ Ուրեմն գիտեք ինչ է, եթե Բիթլիսի եւ Բիթլիսի մի մասը եւ Վանի ավելի լավ է ներկայացված Վանը, վերաբերյալ մենք Տերոյանը բավական մանրամասն են տվյալների հաղորդել, որովհետեւ այդ նահանգներից հայ բնակչությունը բավական շատ փրկվել էր հիմնականում, անցել էր արևելյան Հայաստան, ընդ որում նա միայն արևելյան Հայաստանի քաղաք հայաշատ բնակավայրերում չի հաշվառել գաղթականը, նա որպես ամերկոմի
Ռուսաստանի ներկայացուցիչ եղել է Բաթումում, եղել է Բաքվում, եղել է Թիֆլիսում, եղել է բոլոր հայաշատ քաղաքներում եւ գյուղերում։ Նա նշում է, այստեղ բոլոր կետերը ինքը նշել է։ Բամբը ներողություն, նաև խոսում է ասորիների թվականակի։ Որոշակի այո, ասորիների ոչ միայն արևմտահայերի, այլ նաև ասորիների թվականակի։ Այո, հնարավորությամբ դեպքում ասորիների մասն է դրում։ Մասնավորապես Վանի նահանգի, Արճակի եւ Սարայի ու Ջուլամերկի ասորիների, ինչպես նաև Բիթլիսում Խարզանի շրջանի ասորի հայ ասորական այդ բնակության վերաբերյալ։ Եվ Էրզրումի մասին ինչ կարող ենք ասել։ Էրզրումը այսպես էր, Էրզրումի հայությունը Հայության միայն արևելյան հատվածի գավառների բասեն եւ Բայազետի սանջարն են կարողացան փրկվել։ Դա է պատճառը, որ բավական մանրամասն է այստեղ Ալաշկերտը, Դութաղը կամ Անթաբը, իմիջալոց այդպիսի ցուցակ ու ոչ մեկ չունի։ Դա հազվագյուտ ցուցակ է։ Այդ ցուցակները ասեցի, ես հիմա նաեւ իմ կարծիքով արդիական քաղաքական նշանակություն ունեն, որ Թուրքերին ցույց տանք, որ մինչեւ 15 թիվ այսքան բնակավայրի եղել։ Միանշանակ, միանշանակ։ Հայ բնակչությունը եղել, որը հիմա չկա։ Չկա։ Խնդրեմ, Դութաղը փաստագրական նյութ է։ Անթաբի կամ Դութաղի Բագրևանդի ցարաֆնկած, Ալաշկերտից հարաֆնկած, Արածանովտում, Գավառի գյուղացանքն է։ Սա Խարզանն է, Սասունի հարավային հատվածում 35 գյուղ, որոնք կրկնում Ադոյի մոտ չկան։ Չէ, կան, բայց Ադոյի գրքում չկային։ Եվ ինչպես է նա այդ բաները ավելացրել։ Փոքրիկ թերթիկներով նա դրել է գրքի համապատասխան էջերը յուրատեսակ ներդիրների տեսքով։ Այսինքն դիտականին համապատասխան ոճով։ Այդ գիրքը նա դուստրը նունե Դերոյանը հանձնել է այժմ մեր ազգային արխիվ, այնտեղ է գտնվում։ Եվ իսկ ինչ վերաբերում է Էրզրումին, ապա Էրզրումից ախր փրկված չկա, նրա մեծագույն մասը ոչնչացվել բնակության։ Դա է պատճառը, որ այստեղ մենք հանդիպում ենք Էրզրումից, օրինակ Էրզրումի ընդամենը 18 գյուղ են էլ ոչ ամբողջական։ Հասկանում եք, եթե մարդ, եթե փրկվածներ չկան, իսկ նա հարցումներով էր տանը հավաքում, փրկվածներ եթե չկան, Տերյանը չէր կարող ավելի ման, բայց էլի դրանք արժեքավոր են։ Բայբուրտից, քղից, օրինակ, Երզնկայից եւ մի շարք այլ որ 17 թվականի այդ ռուսական զորքի կողմից ռազմակալված այդ տարածքներում, գավառներում վիճակագրություն եղավ, մենք տեսնենք այնտեղ մարդ չկա։ Ես մի կներեք, ես մի օրինակ բերեմ, քղի գավառի 26,000-անոց հայությունից, դա մեծ թիվ է, խոշոր թիվ է, փրկվել են 700-ից ավելի, մի փոքր ավելի մարդ։ Սասափելը դա պատկերացեք, եւ գյուղերով, շատ գյուղեր ընդհանրապես չգիտեմ, այսինքն այդ բնակավայրի գյուղերի մասին տեղեկատվությունը պաստորեն 16-ից է, 10-ից է առավել, բայց 14-ից հետո մենք փաստորեն չունենք։ Մինչև 14-ի։ Միանշանակ չունենք։ Սա է։ Այ Էրզրումը այդ առումով իրոք եւ Երևում է Էրզրումում, թե ինչ է եղերն ինչպես է տեղի ունեցել։ Ինչ է տեղի ունեցել, ինչ ենք մենք կորցրել։ Ինչ սարսափելի ուրեմն կորցներ ենք ունեցել։ Այսինքն այս վիճակագրական նյութերը նաեւ կարևորվում են ցեղասպանության պատմությանը, ցանկ պատկերացման տեսանկյունից։ Եվ ցեղասպանությանը բանի, այսինքն այս գազը պահանջում պահանջման հետ կապված համապատասխան պաստաթղթեր խնդրից մեկն է, որ այդ մարդը իր ժամանակը կորցրել է, հետո հաշվի առնենք, դիֆով էին հիվանդ, զանազային համաճարակային հիվանդ էր, բայց ինքը մտել է գաղթականների մեջ, հաշվառումը կատարել է, գրքի համապատասխան էջերում լրացումները կատարել է։ Պարոն Սահակյան, Սեղանին է նաև Տերյանի գիտական հրապարակախոսական աշխատությունը ժողովածում, որը դուք եք հրատարակության պատրաստել, եւ դա նաեւ կարծեմ մեր հայրենակիցներին համար առաջին վերհիշեցումն էր, առաջին հրապարակումն էր Տերյանի աշխատությունը։ Խնդրում եմ այդ ժողովածուն ներկայացրեք։ Ձեզ ասեմ, ուրեմն աշխատանքը շատ ծանր է ընթացել, ինչու, որովհետեւ առաջնյերթին Վարազդատ Տերյանի կենսագրությունը անհայտ էր։ Հարազատն երբ որ հարցում էր, ասում նա Հայաստան եկել 1918 թվականին, չգիտեին, որ այդ մարդը մասը կսել է 1915 թվականին Վանի հերոսամարտին։ Մա հուլիսյան նահանջի ժամանակ եկել է Երևան, Երևանից հետո տեղափոխել է Բաքու, ապա Թիֆլիս, հետո Երևան։ Այստեղ նրա անտիպ աշխատություններն են, որը փրկվել են ՆԿՎԴ-ի կամ էլ պետանվտանգության մարմինների կողմից այդ գործողություններից, մեր կողմից ուսումնասիրել են պետանվտանգության արխիվները։ Ա նրա դատական գործերը։ Դատական չէ, դատական գործի հետ կար նաև, ահա նրա այն գործերը, որոնք տենք բաներ արել ձերբակալության ժամանակ վեր գրավել է։ Այսինքն միջև մա պահպանվել է։ Մի մասը պահպանվել է եւ այնտեղ կա ամենակարևորը, գիտեք որն է, հետեւյալը, որ զարմանալի էր, որ մեղադրանքը, որ հարուցել էին, առաջի մեղը 4 անգամ է ձերբակալվել եւ առաջի մեղադրանքը եղել այն, որ նա մասնակցել է Չեմալ-փաշայի սպանությանը։
Եվ ի՞նչն է հետաքրքիր, առ այսօր այդ գործը գտնվում է Պետահամատնողության նախարարությունում։ Ալգանը չեն տվել ազգային արխիվ, եթե 3 քրեական գործերը որքանից հայտնի է։ Եվ ուսանող ժամանակի ընթացքում չէ, չի լինի, որովհետև դրանք ասում են, քանի որ 15 հոգի են մասնակցել, մեղադրում են այդ Ջեմալ Փաշայի սպանության մեջ, ապա 15 հոգու վերաբերյալ պետք է առանձին քրեական գործ հարուցվի եւ այլ եւ այլ, իրանք չգիտեմ, են խորհրդային ժամանակի օրենքներով են շարժում, այն դեպքում երբ չգիտեմ, չեմ հասկանում։ Մեր պարագայում կարևորը որ աշխատությունների մի մասը պահպանվել է, որը 11-ներ շարունակ պահել է եւ այս եւ ինքն էլ է մասնակցել այս գրքի ստեղծմանը, պատրաստմանը եւ այլն, եւ ինչն այստեղ կարևոր, նա այստեղ բնութագրում է ինչ է սոցիալիզմ։ Եվրոպայում կրթություն ստացած, որը վերցնում է, թե ինչ է սոցիալիզմ, ինչ է սոցիալիստական կուսակցություններ, ընդհանրապես շատ ներողություն, նա կուսակցությունը համարում է դատարկ տակառների հետ, մեծ կուսակցությունները մեծ տակառների հետ, փոքր կուսակցությունները փոքր տակառների հետ, մեծերը ավելի շատ ձայն են հանում, փոքրերը ավելի շատ, նա բացատրում է ինչու այդպես, կուսակցությունների սոցիոլոգիան։ Այստեղ նաև ինչն եմ ուզում ասել հետևյալը, որ կա նաև նրա քրեական գործ, հա, հիմնել է բան հայ փիլիսոփայական ընկերություն, դեռևս 1930 թվականին հավաքվել են մի խումբ մարդիկ, որոնք փիլիսոփաներ են եղել, որոնք կրթություն են ստացել հիմնական մարտահրավերանում, փորձել են հիմնել հայ փիլիսոփայական ընկերություն, որը մերժվել է։ Արդյունքում հետևյալն ասեմ, որ մենք ունենք մի շատ կարևոր վավերագրեր, որոնք ներկայացնում են այն, ինչ որ այդ մարդը զգացել է այդ ժամանակ, Ստալինյան բռնակալությունը, որ հիմա չգիտես ինչու հիմա փորձում են արդարացնել, Ստալինը այս էր, այն էր, իրեն մոտ շատ հստակ կա, օրինակ համար են Սվինով մարդ, ասում ամեն մարդ կարող է Սվինի ձեռքին նստել, բայց չկա մի մարդ, որ Սվինի համ Սվինի ձեռքին նստի, համ էլ Սվինի վրա նստի, ասում հիմքա իրականություն դա է, և ցավոք սրտի նան մեղադեցին գեներալ Սիլիկյանը հետ ունեց կապերի համար եւ այլ եւ այլ, մարդը աքսորվեց, ցավոք սրտի եւ աքսորվել։ Եվ բարեբախտաբար ժամանակի հեռավորությունից, մոռացությունից այդ փոշուց վերհառնեց եւ ձեր եւ մյուս մեր գիտնականների աշխատանքի արդյունքում մեր հայրենակիցներին հասանելի դարձավ։ Ցավոք սրտի հետեւել ասեմ, գործերի մեծ մասը կորել է, սրանք պատարիկներն են, որ դուստրը պահել է, սրանք պատարիկ են, որովհետև շատ գործերի մի մասը ավարտում է, անավարտ է լինում, շատ գործեր կորել են։ Պարոն Բադալյան, փաստորեն մեկ մարդու առաջնահերթից դումը մեկ մարդու ուժերից վեր էր նման տիտանական աշխատանք կատարել, որը պետք է մի քանի կազմակերպությունը զբաղվեին, բայց ինչևէ Ադոն և Տելոանը կատարել են այդ աշխատանքները, կարող ենք համարել, որ այս արդեն 100 տարի անցել է ցեղասպանությունից, ամբողջացված հրատարակված են կամ հանգրությանը ներկայացված։ Ասեմ դեզ, այն վիճակով ինչ որ Տերոյանը դեռ հասցրել է անել, բայց Տերոյանի հետ միասին ես այստեղ նշել եմ իմ նաև հոդվածը, որ այնպիսի մարդիկ են այդ գործով զբաղվում, ինչպես Նազարեթ Մարտիրոսյանը, փայլու մշեցի, նա էլի, այսինքն իրեն հավատարիմ աջակիցն է, իրալ աջակիցն է, եւ նման մարդկանց շնորհիվ մենք իրոք կարողացել ենք փրկել Արևմտյան Հայաստանը։ Դուք պատկերացրեք, չլինեին այսպիսի նվիրյալներ, Արևմտյան Հայաստանում ասում ենք շատ կիսատ պռատ, շատ թերի տվյալներ կունենային։ Դե այդ նյութերը հարկավոր է հրատարակել նաև օտար լեզուներով, անպայման։ Սա այս այդ նաև ինչու՞ չէ, թուրքերեն էլ, թուրքերեն թող կարդան, այո, այստեղ որովհետև այդ ամբողջ բաները մեկ առ մեկ մարդը, հատկապես Սասունն է շատ կարևոր, Ադոյի մոտ, Ադոյի գրքում Սասունը ինքան լավ չի ներկայացվում, եթե չի բարձացել Սասունը, չի բարձրացել, չէ, նա եղել է Սասունում, պարզապես նրան տվյալներ չեն տվել, այն ժամ 1909 թվականին դեռևս համապատասխան տվյալներ վիճակագրական չկային, շատ դեպքերում ասում են տեղյակ մարդկանցից են վերցրել, մարդիկ թելադրել են կամ վերցրել է Էփիկյանից, որտեվ չեն եղել, երզրումում է դա երևում։ Երզենքան բան շատ վատ է ներկայացված, եւ դրանք 1880-ական թվերի մանկարդակի վիճակագրություն են։ Բարեբախտաբար եղել են այսպիսի նվիրյալներ, ովքեր մենակ այդ ծանրը բերի ես մի օրինակ ասեմ, օրինակ Արսկե Ալջավազը, հայաշատ Վանի Նանգի հայաշատ ուրեմն Սիփանի հարավային լանջերին փռված Վանալճի Սարևմտյան ափին, ուրեմն 1913-14 թվականի վիճակագրության համաձայն Արսկե Ալջավազը 6000-ից մի փոքր ավելի հայեր են ապրել, Ադոն ավելի ցածր տիվեց հիստա 5800, սա այլ խնդիր է, դա նրա մասին նշվել է, սակայն իջ
տվյալներով Տերոյանի հավաքած 1400-ից ավելի հայ ընտանիքներ եղել, 10-ից 12,000 որոշակիորեն հայ բնակություն եղել, եւ դրանք իմիջայլոց հավաստվում են լրացուցիչ տվյալներով, այսինքն շատ դեպքերում Տերոյանը այնպիսի տվյալներ է հավաքել, որոնք շատ ճշգրիտ են, շատ ավելի ճշգրիտ են, եւ օգնում են մեզ պատկերացում կազմելու նախաեղեռնյան շրջանի, նախաձեղասպանության շրջանի գոնե մի մասի Հայաստանի Հայաստանի։ Գիտեք շատ ծանր է հատկապես ինչքան ազնվում են կարևոր, այնտեղ մարդ չի փրկվել։ Եվ չի եղել Տերոյան կամ չի եղել Նազարեթ Մարտիրոսյան կամ Բենսե Սահակ Տերմոսյան, որ կարողանան այդպեսի ուրեմն շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, թույլ տվեք կրկին շնորհակալություն հայտնել ձեզ հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար եւ ձեր օգնությամբ մեր հայրենակիցներին տասնամյակների մոռացությունից ներկայացվեց այնպիսի մի անձնավորություն, ինչպիսին Վարազդատ Տերոյանն է։ Հաղորդումը ավարտեմ Վարազդատ Տերոյանի հետևյալ խոսքերով. Պետք է ստեղծել ամենից առաջ հասարակական լուրջ, տևական եւ ավանդապահ մի հսկողություն մեր բոլոր գործերի վրա, որոնք ազգային բնույթ են կրում. Գործի սերը, պարտականության գիտակցությունը եւ հայ ժողովրդի ապագան դարբնելու սրբազան իդեալները պիտի լինեն միակ տեսակետները, որոնք վճռական եւ հրամայական նշանակություն են ունենալու։ Համոզված ենք, որ Տերոյանի ժամանակին ասված այս խոսքերը այժմ էլ ունեն արդիական հնչեղություն։ Հարգելի հեռուստատիտողներ, հայորդիներ, հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր Վարազդատ Տերոյանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։